Մետխիարս ուկը դավուդաստուրես իսպարտ իրոմ Հուստավիս տոլիս դիրեկտորը բիճարպշի արան էր տրենինսատու սեմինարզի արեմ ոպեմյան սավարավուդոտիս ինի սաստումրո ուազիշի դասասյոն է բլատտա ծինասահարջոնոտ բերետարշի իմետա դարսալի այս ոպրեպս իստղես դետալեպ սարգոս, իմետա գամարջուպան։ Սոպո բարթալիա, բեցխիախի ժուրդալիստև չարպշի ուկո դավուդաստ ուրեսրով, սաստ ուրոշի սադաց Հուստավի Սաջարոս կոլեպիս դիրեկտորը բիուկո մեորը դղիա իմ խոպեմի են արմիմ դինարևց արենայիրի սեմինարի դա իսինի ուբրալոտ էրսկուրսիազ Երդի ուբրալու միզեզիս կամու ամսաս ուրոշի սակոնպերենցիո դարբազի ռեմոնչիա, իմաս միրոմ ես դիրեկտորը բիս, աջարաշի էրսկուրսիազի արիեն թավատ Հուստավիս կոլեպշի պետագոգը բիադասպուրեբ է, նացիոնալ Արգունես է ժերջորովիտ սրով կոնքրիցերը չատ արդես, սարի մոտո սամուշավի մինձ սաղացվը ժերջորովիտ հարով բիրետան ուսիմ ես տելի կոնպանի չէ մոխանանկա, ուսկ մոխտես տելի ուզորշի։ Անու սա կոնֆերենցիո դարբեշից մեն դինարյով սարեմոտը սամուշով։ Արամ դիտի խանի էր, դիտի խանի էր, կերձոս ասումրով շենպլեպի բլումադարի ենդար ավիր, որ ամի արդայի կարգոս աղացա։ Նոդիտ գիտև էրտխել նախոտ, կադրբի ռոմելիս մեծխրի արխիս հաճարիս բիուրո ժուրնալիստ էր մար գուշին գադայիղես չարպշի, ամալտովուսի դրոմենցած թեն նախլակ ադրշի խետավտ, Հուստավիս Սաջարոս կոլեպիս դիրեկտորը բիճայի ուանես դա սաստունգոշի դա բինավես, Հուստավիս պրակցիան նացիոնալ ուրի մոձրավովիս տավիս դումար էպտի գիտխարում ես դիրեկտորը բի նացիոնալ ուրի մոձրավովիս ակտիվիստ է գիարիան։ Հավից մետ ավոնվարադու տրենինսի է դեսուտը դավոտը։ Կարջոված, դիրեկտորը մինտը կաղտոմի իրմա։ Դիրեկտորի ադախով սենչալությանք։ Սա դարի սավուպարի մինտը դա։ Սատ արիս գույնդա, դղեսիքն է, բա։ Սոտա մու գույան է պետք։ Մայնց ռոտ իսրով։ Մայն լեր է պետք։ Սակնիս է ասոլի դա։ Կարջոված, սատ ամ գիորգիս նախոլ գույնդա։ Հանավար գիորգիս, սատ ունատի վեր գետքով։ Հակարիան իս ադամիան է բույնց արիան պարտերիս ակտիվիստը։ Սատարիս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 տarist Չոն ախլա Հուստավշի ռեսուրս ծենտրիս շենուբաստան միմ խոպը բիտ, սատաց կոմիտարս ամթեմազ է առակետև են։ Երդիսիտք ռեսուրս ծենտրիս ամբոբ են ռոմ սկոլիս դիրեկտորեբի ադգիլ զե արիան թումցա, սկոլիս պետագոգ Ես չամ ոտ իսրով այնտեմ։ Ես չամ ոտ իսրով այնտեմ։ Ես չամ ոտ իսրով այնտեմ։
ჩვენ ამ თემას უნდა მოგვიანებით საღამოს 6 საათზე დაუბრუნდებით. Და ცვიცი კონტროლის პალატასთან ცდილობდი დაკავშირებას ამ თემასთან დაკავშირებით. რა კომენტარი გააკეთეს მათ? ჯერჯერობით კონტროლის პალატასთან ვერ ხერხდება დაკავშირება. დიდი მადლობა, ეს იყო იმედა დარსალია თემის დეტალებით ჩვენ მომდევნო გამოშვებებში.